ձեզ, եթերում է հոգեբանի հետ հաղորդումը և ձեր հետ է հոգեբան Աննա Գալստյանը։ Այսօր մենք խոսելու ենք երեխաների ուսման մոտիվացիայի մասին։ Մեր հյուրն է Կանա մանկական զարգացման կենտրոնի տնօրեն Էլզա Մանուկյանը։ Այսօր ես եկել եմ, քանի որ զարգացման կենտրոն եմ ղեկավարում, մեր բալիկներին վերաբերող մի քանի հարցեր ունեմ, որոնք համատարած են և ծնողներից շատերին, ես վստահ եմ, գիտեմ, այդ հարցերը հուզում են։ Եվ հերթով հարցերին անդրադառնամ, հա, ինչպես արտնացնել երեխաների մեջ մոտիվացիան ուսման հանդեպ։ Կարծես թե տարիներ առաջ, հա, երբ որ մենք էինք դպրոցում սովորում, մեզ հետ ոչ ոք չէր նստում և դասեր չէր սովորում։ Իսկ այսօր երեխաներից շատերը ստիպված են լինում դիմել մասնագետի օգնությանը, որպեսզի կարողանան դասեր անել։ Ես չեմ խոսում այն երեխաների մասին, ովքեր ինքնուրույն անում են, իրանք շատ քիչ են մնացել այդպիսի երեխաներ։ Հիմնական երեխաների մեծամասնությունը կամ անհատական դասապատրաստողի մոտ են գնում, կամ կենտրոններ են դիմում, բնականաբար մենք էլ շատ բալիկներ ունենք, և ինչպես երեխաների մեջ զարգացնել մոտիվացիա ուսման հանդեպ, որ երեխաները սովորեն սիրով և սովորեն ինքնուրույն։ Շատ հնարավոր է, որ այստեղ երեխայի դիմադրությունը կա ծնողի հանդեպ։ Ծնողը երեխայի հետ պետք է շփվի ավելի զվարճանալու, ուրախանալու, լավ առիթների համար։ Մենք շատ քիչ տեղ ենք տալիս էմոցիաներին, շատ տեղ ենք տալիս գիտելիքներին։ Եվ ուսուցիչները, և ծնողները շատ անգամ երեխայից պահանջում են գիտելիքներ, հմտություններ, ուղիղ նստել, պահանջում են դասի ժամանակ 40 րոպե հարց չտալ, չշարժվել։ Մենք երեխայի անհատականությունը համարյա հաշվի չենք առնում, նաև էմոցիաները հաշվի չենք առնում երեխաների, որովհետև շատ անգամ երեխաները կարիք ունեն գուրգուրանքի, փաղաքշանքի, հատուկ վերաբերմունքի կարիք ունեն։ Բնականաբար ուսուցիչը 35 երեխայի մեջ չի կարող այդ ամեն ինչը ապահովել, դա պետք է ապահովի ծնողը, բայց մյուս կողմից էլ ծնողը ժամանակ էլ չունի այդ ամեն ինչը անելու, որտեղ նա պետք է հասցնի աշխատանքից հետո դասեր անի երեխային, ու շատ անգամ ծնողների այդ ժամանակի սուղ լինելը վերածվում է երեխայի ու ծնողի միջի կոնֆլիկտի։ Ծնողը ստիպված երեխային բերում է կենտրոն, որովհետև ասում է, տեսեք, շատ հաճախ լինում է, երեխան կարողանում է լուծել, բայց ինքը անվերջ ձգում է ժամանակը, տանը չի նստում, իսկ երբ որ գալիս է դասապատրաստման կենտրոն, երևի 2-3 ժամում ամենաշատը բոլոր դասերը կատարված, ոնց որ դասապատրաստողը ոչ թե թելադրում է, մաքսիմալ տարբեր մեթոդներով բացատրում է, որ երեխան ինքնուրույն կարողանա գրել։ ծնողը զարմանում է, տանը այդ ամեն ինչը բացատրվում է, երեխան չի նստում։ Ձեր կենտրոնի նման կենտրոններում ինքը չունի այդ ժամանակի սողություն, հա, ինքը ազատ է իր գործը անելու, դրա համար չկա այդ կաշկանդող ֆակտորը։ Դպրոցի գրքերը այնքան դժվար են, որ երեխան ինքնուրույն կարդա իմաստը հասկանա, շատ բարդ է։ Որ երեխան կարդում է, այնտեղ իր համար ոչ թե նյութի վրա կենտրոնանալու խնդիր կա, որ ինքը հասկանա մաքսիմում, թե կենսաբանության, քիմիայի կամ ֆիզիկայի կամ այլ առարկայի մասին ինչ է գրված և ոնց է դա կյանքում կիրառում, այլ երեխան ավելի կենտրոնացած է, թե այնտեղ ինչ բարեր ա գրված, նախադասությունները ոնց են կազմված, ինքը ոնց է այդ ամեն ինչը հիշելու և ինչպես ա պատմելու ուսուցչին, որովհետև ուսուցչը ոչ թե պահանջում է երեխայից, որ երեխան տրամաբանորեն այդ ամեն ինչը ներկայացնի, այլ շատ անգամ ուսուցիչներ պահանջում են, որ հենց գրքային բարերով այդ ամեն ինչը ներկայացնեն, որ երեխան դիմադրում է ուսման նկատմամբ, որովհետև իր համար արդեն գիտելիքը չի, արդեն ուսուցչի պահանջն ա կատարվում։ Ատնային աշխատանք տալու մոդելն էլ ասխալ, ինչի համար։ Եթե մենք որպես մոդել վերցնենք դպրոցի դասերը գործունեություն, իսկ տնային աշխատանքը տունը աշխատելու հնարավորություն, դուրս կգա, որ հետագայում այդ մարդը մեծանալիս, ինքը իր գործունեությունը բերելի է տուն տանը անի։ Իսկ ինչի դպրոցը չլինի այնպես, որ ինքը իր աշխատանքը այնտեղ սկսի, ավարտի, իսկ գա տունը միայն հանգստանա։ Այսինքն մենք այսպես կտանք, որ
երեխան, ինչպես մեծահասակը աշխատանքից հետո պետք է տունը զվարճանա, հանգստանա, իր ընտանիքի հետ անցկացնի։ Ու որպես օրինակ մենք ունենում ենք ծնողները գալիս են դեռ մտքում իրենց աշխատանքը, ամբողջովին աշխատանքի մեջ տարված, գործերի մեջ, զանգերի մեջ, ու ընտանիքին քիչ ժամանակ են տրամադրում։ Արդյոք դա դպրոցի նման մոդելից դուրս չի գալիս։ Իսկ եթե տարական դասարաններում, երբ որ գրքերը այդքան ծանրաբեռնված չեն, անհասկանալի բան կարծես թե չկա, երեխան պետք է նստի զուտ մասնիկներ գրի, բառերը տարերը միացնի իրար վանկերով եւ սկսի ընթերցել, այ ինչ մոտիվացիոն խորհուրդներ կտաք, ինչպես կարելի է երեխաներին հետաքրքրացնել։ Եթե դա ինչ որ ֆունկցիոնալ բան է, երեխայի համար պետք է հետաքրքիր լինի, իր համար անիմաստ անհասկանալի բան այդ մասնիկներ անելու ինչ է։ Առաջնացել եմ երեխաների հետ այդ ուղությամբ աշխատելու, ու մենք ոչ թե մասնիկներ ենք սովորեցնում, այլ սովորեցնում ենք հենց տառերը գրել, հենց իրենց անունները գրել։ Երեխաների համար ավելի հետաքրքիր զբաղմունքն է։ Ու մենք չենք ասում գրեք, ասում ենք նկարում ենք այս անունը, նկարում ենք այն անունը։ Երեխայի համար ավելի հետաքրքիր է։ Երկու ուղղություն կա։ Մի ուղղությունը, որ պետք չի մենք մեր հարաբերությունը փչացնենք, ընդհանրենք այդ փոքր մասնիկների համար, տառերը սիրուն գրելու համար, ամեն անգամ երեխան ուսուցչի կամ ծնողի կողմից կշտամբանքի չարժանանա։ Եվ երկրորդը, որ ուղղակիորեն կապված է մեր գրավոր խոսքը մեր ուղեղի ֆունկցիոնալության հետ։ Երբ որ մարդը կարողանում է ձեռքի հմտությանը շատ լավ արհեստավարժորեն տիրապետել, դա ուղղակիորեն ազդում է իր ստեղծագործական մտքի եւ ուղեղի ֆունկցիաների վրա։ Հիմա երկու հարց։ Մի կողմից ծնողը պարտադրած է երեխային սիրուն գրել սովորացնում, իսկ կողմից երեխան դա անում է որպես գեղեցիկ ստեղծագործություն ամոտենում այդ հարցին։ Որ դեպքում երեխան կուզենա, որ դեպքում երեխան կզարգանա։ Հաստատ գեղեցիկ ծրագիրը պարտադրված սովորելու դեպքում նրա մոտ ոչ թե զարգացում կլինի, այլ որոշակի արգելափակումներ կլինեն, հա, մտածողության, որտեղ էմոցիան լավը չի։ Մյուս հարցը ընթերցանության հանդեպ մոտիվացիայի վերաբերյալ է, որովհետև կրկին ուզում ես, որ երեխան զարգանա, ուզում ես հարստացնի միտքը, բանավոր խոսքը, բառապաշարը, եւ բնականաբար ձգտում ես, որ երեխաները ընթերցասեր կլինեն։ Դա ցանկացած ծնողի մեծագույն ցանկություններից մեկն է։ Ինչպես խթանել, որպեսզի երեխաները գիրք ընթերցեն, որովհետև կարծես թե երեխաները պատրաստ են ամեն բան անել, բացի գիրք կարդալուց։ Ինչ անել։ Ծնողը տանը գիրք կարդում է, ես չեմ խոսում գադջետներից օգտվելու մասին։ Չեմ խոսում, որովհետև դա երեխայի համար գիրք չի։ Ծնողը տանը գիրք բացում է, երեխան տեսնում է, որ գիրք է բացում։ Ոնց կարող է մի ծնող, եթե ինքը գիրք չի բացում, պահանջի երեխայից, որ երեխան գիրք բացի։ Երբ որ ինքը օգտվում է իր համար հաճելի զբաղմունքներով, իր մոտ տրամադրությունը բարձրանում է, ինքը իրան շատ լավ է զգում այդ ոլորտում, հա, արտադրվում են երջանկացնող հորմոններ։ Իսկ ի՞նչ է կատարվում գիրք կարդալուց։ Արդյոք այդ նույն հորմոնը ինքը ստանում է ու արագ է ստանում այնքան արագությամբ, ինչքան որ խաղը խաղալուց եւ արագ հաղթելուց։ Ինչ եք առաջարկում, բա ո՞նց լինի։ Ու հնարավոր տարբերակներից մեկը սահմանափակել, որոշակի ժամ լինի համակարգչի կամ համակարգչային խաղերի հետ շփվելու, կամ եթե համակարգչով ինքը աշխատում է, շփվում է, ավելի օգտակար բանի ուղղել երեխային, հա, ենթադրենք նույն դասանելը կարելի է շատ ավելի հետաքրքիր դարձնել համակարգչը, օրինակ ոնց, եթե ինքը ֆիզիկա, քիմիա կամ նման առարկաներ է անցնում, եթե այնտեղ ինչ-որ թեմա կա, կարող է ծնողը նստել եւ այդ թեմայի շուրջ լրացուցիչ նյութեր ցույց տալ, ենթադրենք բջի կառուցվածքը կամ ինչպես են այդ քիմիական ռեակցիաները տեղ ունենում կամ ֆիզիկական երևույթները տեղ ունենում։ Միթե այդ երեխայի համար հետաքրքիր չի լինի, շատ ավելի հետաքրքիր կլինի ինքը կստանա դրված նյութից ավելին, եւ ոչ թե դասը կսովորի անգիր արած ինֆորմացիան մատուցելու համար, այլ սկսովորի իր կյանքում դա կիրառելու համար, իր համար ավելի հետաքրքիր կլինի։ Այսինքն կարևոր է երեխաներին սովորացնել մտածել, մտածել, սիրել ինչ որ բանով, որ զբաղվում է նախ եւ առաջ, հա, հետաքրքրություն ունենալ այդ ամեն ինչի նկատմամբ եւ դա կիրառել կյանքում։ Ինչքան հարժեք ունի այն մաթեմատիկան, որ երեխային սովորեցնում է մակերես հաշվել,
բայց տանը երբեք երեխան այդ մակերես հաշվելը չի կիրառում, ինչի երեխան, մեծահասակները անգամ։ Եթե տունը վերանորոգելու կարիք լինի, շատ շատերը մեծահասակների չեն մտածի, թե ինչքան սալիկա պետք, այսքան տարածք սալիկապատելու համար։ Դպրոցի նպատակներից մեկը պետք է լինի տալ ինֆորմացիա, որը դու կարողանաս օգտագործել։ Իսկ մենք տալիս ենք մաթեմատիկական խնդիր, միայն պահանջում ենք։ Եվ թե երեխան դրա հետ ինչ անի հետագայում, անհասկանալի է։ Ծնողի համար պետք է լինի ուղղակի հետաքրքիր, թե իր երեխան ինչ ուղղությամբ ուզում զարգանա, որոնք են նրա զարգացման հապաղումները։ Դպրոցը, մանկապարտեզը, նման կառույցները չեն կարող ամբողջովին այդ ամեն ինչը ապահովել։ Ծնողը ավելի մոտիկ շփման մեջ է, կամ համապատասխան մասնագետների դիմի, հոգեբանների, զարգացող մասնագետների, որոնց միջոցով կարողանա պարզել երեխային ինչ ունակությունները պետք զարգացնել։ Ունակությունների զարգացնելը միայն բավական չի։ Երեխային լիարժեք զարգանալու համար հարկավոր է և զարգացնել ունակությունը, և զարգացնել իր ինքնաներկայանալու կարողությունը, հա, ստացված նյութը մատուցելու կարողությունը, և իհարկե կարևոր է գիտելիք, որ միայն հիշողությունը լավ լինելը բավական չի, նաև պետք է նա ինֆորմացիա ունենա, որը կարողանա ներկայացնել։ Եվ ինչպես նաև շատ կարևոր է էմոցիաները, էմոցիաների հետ կապված աշխատանքը։ Չեմ ուզում ասել կառավարում, որտեղ դա ճնշել կարող է նշանակի։ Ուղղակի երեխայի էմոցիաները հաշվի առնել, եւ եթե էմոցիաներ կան, որոնք երեխային խանգարում են ինքնաներկայանալու կամ գործունեություն ծավալելու, հարկավոր է ուղղակի մասնագետի միջամտությամբ աշխատել։ Իհարկե բոլորս զգտում ենք երեխաներին հնարավորինս հեռու պահենք հեռախոսներից, հեռուստատեսությունից, խաղերից, բայց ինչպես է ազդում իրական հեռուստատեսությունը երեխաների վրա։ Բնականաբար մենք չենք կարող երեխային մոդայից զրկել, որովհետև իր հասակակիցները, եթե նայում են այդ ինֆորմացիային, տիրապետում են, եթե նա ինֆորմացիային չտիրապետի, ինքը հետ կընկնի այդ շփումից։ Բնականաբար երեխաները այդքան ուժեղ չեն, որ կարողանան իրանց անձը պաշտպանել և կարողանան ասել, ես դրա ընտրությունը ունեմ, ես ինքս եմ այդպես որոշում, ինձ դա հետաքրքիր չի։ Երեխաները այդ տարիքում, հիմնականում դպրոցահասակ տարիքում, իրանք ավելի շատ կարևորում են իրենց հասակակիցների կարծիքը։ Խաղերը, համակարգչային տարբեր հետաքրքիր հաղորդումները, որ երեխաները նայում են, հերոստա սերիալները, հերոստա հաղորդումները, հա, որոնք ունեն երեխայի համար հետաքրքիր action գործողությունների բնույթ, դա բնականաբար հետաքրքիր է երեխայի համար։ Նրանք սիրում են արագ գործողություններ կատարվող, հումորային ինչ-որ բաներ։ Քիչ առաջ խոսեցինք, այդ ուրախության հորմոնը պետք է արտադրվի երեխայի մոտ, իսկ դա ավելի հեշտ է արտադրվում։ Վտանգը ինչու՞ն է, որ եւ խաղերի, եւ հեռուստատեսության մեջ, եթե կան ագրեսիայի տարեր, դա ուղղակիորեն ազդում է երեխայի վրա։ Ինչի՞, որովհետև երբ որ նա կրկնվող ագրեսիա է տեսնում, այդ ագրեսիան իր համար մտածողության մոդել է դառնում, այսինքն ինչ որ մի բան հեշտ իրականացնելու մոդել է դառնում, կրկնելու մոդել է դառնում։ Ու դժվար չէ դա ամեն ինչը չտեսնել, երբ որ երեխաները դպրոցում իրար հետ կրվում են, համարյա նույն բառերը օգտագործելով, համարյա նույն շարժումները օգտագործելով։ հերթատեսության իմաստներից մեկը պետք է լինի նաև զարգացումը։ Ցավոք, մենք շատ քիչ հաղորդումներ ունենք, որոնք ուղված են երեխաների զարգացմանը։ Էլի հարցեր ունեք, Էլզա ջան։ Իրականում հարցերն անսպառ են, և ես ձեզ պատրաստ եմ մշտապես երկար լսել, շատ շնորհակալ եմ։ Այս հուզող հարցերը ծնողներին հետաքրքիր են, և ես վստահ եմ յուրաքանչյուր ծնողի համար շատ օգտակար տեղեկություն փոխանցեցիք։ Լավ, շնորհակալություն Էլզա ջան, որ եկաք մեզ հյուր։ Հարգելի ծնողներ, ավելացնեմ նաև, որ շատ կարևոր է մենք ուշադրություն դարձնենք երեխան ինչպես է մեկնաբանում իր դաս չսովորելը։ Չեն կարողանում, թե չեն ցանկանում դաս անել։ Եթե երեխան ասում է, ես չեմ կարողանում, հնարավոր է դա կապված լինի նրա ֆիզիկական կարողությունների հետ, օրինակ հոգնածության կամ հիվանդ վիճակի կամ որևէ այլ սահմանափակման հետ,
կամ մտավոր կարողությունների մասին խոսի, որ հիշողության, ուշադրության, դրամբանության կամ այլ հոգեկան պրոցեսների սահմանափակման արդյունքում երեխան որոշակի բաներ չի կարողանում լավանել։ Հնարավոր է նաև մատուցված նյութը բավականին բարդ է, որ երեխան չի կարողանում այդ խնդիրը միայնակ լուծել, և դրա համար նաև մեծերի օգնությունն է պետք։ Եթե երեխան ասում է, որ չի ցանկանում, հոգեբանական պատճառներ ունի անշուշտ։ Հնարավոր է դա ուսուցչի նկատմամբ նրա վերաբերմունքից է գալիս, հնարավոր է հետաքրքրություն չունի, իր համար ծանրալի է առարկան, կամ նա չի պատկերացնում առարկայի նպատակը։ Ծնողների և ուսուցիչների անտարբեր վերաբերմունքը կարող է հանգեցնել նրան, որ երեխաները չցանկանան սովորել, որովհետև անդրաժ գնահատականի չեն արժանանում։ Հնարավոր է դա նաև կապված լինի ծնողների անվանակոչումների հետ, որ երեխային ասում են դեբիլ ես, հիմար ես, ոչինչ չի ստացվի քո մոտ, դու մեկ է ոչ մի բանի չես հասնի, ու դա սխալ մոտիվացիա է առաջացնում, երեխան անիմաստ է գտնում որևէ քայլ անել, որտեվ առաջիկայում նրա արդեն ճակատագիրը որոշված է։ Շատ անգամ դա կապված է լինում այն կոնֆլիկտային իրավիճակի հետ, որում նա գտնվում է, հնարավոր է ընտանեկան, իր ընկերների հետ, ուսուցչի հետ, որևէ այլ պատճառներով ներքին կոնֆլիկտ է երեխան կրում, և դրա պատճառով նա ցանկություն չի ունենում ոչ դասանելու, ոչ էլ շատ անգամ դպրոց գնալու։ Բոլոր նման դեպքերում ձեզ կարող է օգնության հասնել հոգեբանը։ Եթերում էր հոգեբանի հետ հաղորդաշարը, ձեր հետ էր Աննա Գալստյանը։ Դարձնենք մեր կյանքը ավելի լավը։ Մինչ նոր հանդիպում։